Դուդուք մերձավոր արավելյան բոլոր երկրներում են նվագում, ապացուցել, որ այն հայկական է, հեշտ չէ, բայց հնարավոր է։ Պետերբուրգցի մեր հայրենակիցը դա կարողանում է անել։ Պարզապես հայ լինելով ավելի լավ է դուդուկ նվագում, քան ուրիշները, ու նվագում է ոչ միայն հայկական երաժշտություն, այլ նաև սիմֆոնիկ, ռոք ու ջազ։ Վիտալի Պողոսյան, երաժիշտ, կոմպոզիտոր, երգիչ, Դուդուկ բենդ խմբի հիմնադիր ու ղեկավար։ Վիտալի, գիտեմ, որ դուք արցախցի եք, որ գյուղից եք արմատներով։ Մարտակերտից։ Հենց Մարտակերտ քաղաքից, հա։ Как у нас говорят, Мартакерти мечан։ Քանի սերունդ գիտեք ձեր տոհմածառը։ Ну, если можно, եթե կարելի է ռուսերեն։ Խնդրեմ, համեցեք։ По историям, которые рассказывал папа։ Հորս պատմածից գիտեմ, որ մեր արմատները արևմտյան Հայաստանից են։ Ցեղասպանության ժամանակ նախապապիս ընտանիքը անցել է սահմանը ու փախել արևելյան Հայաստան եւ հաստատվել Արցախում։ Ընտանիքում ստեղծագործող մարդիկ եղել են։ Мой дед пел песни։ Պապս երգիչ էր։ Նա երգում էր Մարտակերտում կազմակերպվող բոլոր միջոցառումներին։ Լիներ դա ծնունդ, կնունկ, հարսանիք թե թաղում։ Հորեղբայրս էլ դերասան է։ Երկար ժամանակ աշխատել է Ստեփանակերտի դրամատիկական թատրոնում։ Մայրս էլ էր մտավորական։ Նա երկու բարձրագույն կրթություն ուներ։ Մարտակերտում գրախանութի տնօրեն էր։ Դե այդպիսի ընտանիք ունենալով ես էլ պետք է դրսևորեի իմ մեջ եղած ստեղծագործական ջիղը։ Այդ ջիղը ձեր մեջ երբ սկսեց դրսևորվել։ Страсть пришла в 3 года։ 3 տարեկան էի, երբ մայրս ինձ մանկական ակորդեոն նվիրեց։ Հիշում եմ, այն կանաչ գույնի էր, կոչվում էր մալիշ։ Այդ ակորդեոնից ամեն ինչ սկսվեց։ Շատ շուտ սովորեցի նվագել։ Բացի ակորդեոնից տանը իհարկե դաշնամուր էլ կար։ Ես դաշնամուրին էլ հեշտ տիրապետեցի։ Ինքնուրույն։ Я самостоятельно։ Այո, ինքնուրույն եմ սովորել նվագել։ Վոկալի դասեր էլ չեմ առել։ Ես հիմա էլ շարունակում եմ ինքնուրույն սովորել, նոր բաներ բացահայտելով երաժշտության մեջ։ Սկսեցիք, ինչպես ասացիք, ակորդեոնից, իսկ երբ դուդուկը ձեր սիրած գործիքը դարձավ։ Դուդուկом стал Դուդուկ սկսեցի նվագել, երբ արդեն Սանկտ Պետերբուրգում հաստատվեցի։ Ես եկել էի Պիտեր համալսարան ընդունվելու, պատմական ֆակուլտետն եմ ավարտել։ Ուսանող ժամանակ տարված էի տարբեր երաժշտական գործիքներով։ Ինչ գործիք ասես նվագել եմ, այդ թվում ռուսական բալալայկա։ Я умею играть на балалайке։ Այդ ժամանակ երաժշտությունը պարզապես հոբբի էր։ Да, но с 3-го курса Այո, բայց երբ երրորդ կուրսում էի, ինձ սկսեցին նկատել պրոֆեսիոնալ երաժիշտները։ Ես տարբեր երաժշտական կոլեկտիվներին միանալու առաջարկներ էի ստանում։ Այդ ժամանակ հասկացա, որ չեմ կարող ապրել առանց երաժշտության։ Ինչ կոլեկտիվներում էիք նվագում, ռոք խմբեր էին։ Да, это были свободный рок։ Հիմնականում այո, ռոք խմբեր։ Երբ ես եկա Պետերբուրգ, 2 օր անց հայտնվեցի ռոք ակումբում։ Ինձ այդ մթնոլորտը շատ էր տպավորել։ Դե մեզ մոտ Ղարաբաղում ես այդպիսի բան չէի տեսել։ Մարտակերտում ով գիտեր, թե ռոքը ինչ է։ Մենք գիտեինք դասական երաժշտություն, ժողովրդական ու էստրադա։ Ինձ համար բացահայտում էր, որ դրանցից բացի ուրիշ երաժշտություն էլ է լինում։ Երաժշտական այդ ազատությունը ինձ գերել էր։ Հասկացել էի, որ արվեստի մեջ սահմանները անթույլատրելի են։ Իմ երաժշտությունն էլ այսօր առանց ոճային սահմանների է։ Վիտալի Պողոսյանի ստեղծագործական ողջ ճանապարհը կապված է նոր տպավորությունների ու հնարավորությունների փնտրտուքի հետ։ Իր երաժշտական կարիերայի ընթացքում նա տարբեր գործիքներով է ներկայացել՝ ակորդեոն, դաշնամուր, ֆլեյտա, գիտար, քամանչա, դհոլ, բայց կյանքի մեծագույն բացահայտումը նրա համար դարձան դուդուկի անսահման հնարավորությունները։
Ավանդական այդ երաժշտական գործիքի հանդեպ Վիտալիի վերաբերմունքը ավանդական չէ։ Նրա համարձակ ստեղծագործական փորձարկումները անսպասելի են, բայց ընկալվող։ Վարպետի դուդուկը սովոր է ոչ միայն հայկական ժողովրդական երգերին ու նրա սեփական հեղինակային ստեղծագործություններին։ Մեր հայրենակիցը դուդուկով ներկայացնում է նաև հայտնի ռոք կատարողների հիթերը յուրահատուկ մշակմամբ։ Բացի այդ, Պողոսյանը հաճախ հանդես է գալիս սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ։ Նրան համատեղ համերգների են հրավիրում ռուսական փոփ աստղերից շատերը։ Վալերի Պողոսյանը ստեղծագործում է նաև արվեստի այլ ասպարեզներում։ Կոլորիտային արտաքինի շնորհիվ նա պահանջված է կինոյում, որպես դերասան 4 գեղարվեստական ֆիլմերում է նկարահանվել։ Վիտալի, ումից եք սովորել դուդուկ նվագել։ Պետերբուրգում մի շատ լավ երաժիշտ կար, ռեստորաններում էր նվագում։ Նա ինձ ծանոթացրեց դուդուկ նվագելու հիմքերին։ Ես շնորհակալ եմ նրան, որ ինձ արգելում էր նվագել այնպես, ինչպես ինքն էր նվագում։ Նա պարզապես ծանոթացրեց գործիքի հետ ու ասաց. «Մնացածը գտիր ինքդ։ Նվագիր այնպես, ինչպես ինքդ ես զգում»։ Դասականը մի կողմ դիր։ Այո, մի նայիր, թե ինչպես են նվագում դասականները։ Փորձիր քո սեփական ոճը գտնել։ Ու ճիշտը դա էր։ Եթե հետևեի դուդուկ նվագելու ավանդական ոճին, ինչ էլ նվագեի, դլեյաման էր ստացվելու։ Իսկ ես կարողացա ասել սեփական խոսքս։ Ես արդեն այն ժամանակ լավ պատկերացնում էի, թե իմ ուզածը ինչ է։ Իմ ուզածը թաղումներում դամ պահելը չէր։ Գիտեի, որ սեփական ռոք խումբն եմ ստեղծելու ու դուդուկը մատուցելու եմ բոլորովին նորովի։ Ուզում էի իմպրովիզացիոն երաժշտություն նվագել, ու ինձ մոտ դա ստացվեց։ Ձեզանից առաջ այսպիսի համարձակ փորձարկումներ, անողներ եղել էին, ռոք դուդուկով նվագող եղել էր ձեզանից առաջ։ Գուցեև արած լիներ ինչ-որ մեկը, բայց ինձ հայտնի չէ։ Շատերի մտքով անցնում էր նման բան անել, բայց կաշկանդվում էին, մտածում էին, որ դա ճիշտ չի ընկալվի։ Իմ հաջողության գրավականը ստեղծագործական լիակատար ազատությունն է։ Ես երբեք չեմ մտածել, թե իմ արածի մասին ուրիշները ինչ կմտածեն։ Դե հայերը արվեստում ավանդապաշտ մարդիկ են, կա ավանդույթ, ուրեմն պետք է դրան հետևել։ Դուդուկը դլեյաման նվագելու համար է ու վերջ։ Շատերը ձեզ երևի մեղադրում են, ասում են, մեր զուլալ հայկական երաժշտությունը պղծում է։ Գիտեք, սկզբում իսկապես ինձ դատապարտում էին։ Հայաստանցիները սոցցանցերում գրառումներ էին անում, որոնցում ասվում էր, որ արածս հային հարիր չէ, բայց սովորեցին։ Հիմա միայն դրական գնահատականներ եմ ստանում։ Հայրենակիցներս ուրախ են, որ ես երաժշտական նոր ուղղություն եմ հիմնել, խաչասերելով ավանդական հայկականը ժամանակակից ոճերի հետ։ Երբ ձևավորվեց դուդուկ բենդ խումբը։ Արդեն 10 տարի կլինի։ Սկզբում դուետ էր։ Ես ու ակորդեոնահար Ալեքսեյ Բարակովը։ Հետո մեզ միացավ ստեղնահարը ու դարձանք եռյակ։ Հետո թմկահար ներգրավեցինք ու դարձանք քառյակ։ Հետո մեզ միացավ նաև բաս գիտարահարը։ Տարբեր կազմերով ենք հանդես գալիս։ Դուդուկ բենդը Վիտալի Պողոսյանը ստեղծել է 2007 թվականին, ի սկզբանե խումբը կոչվում էր Շնոբել, ինչը ռուսերենից թարգմանաբար նշանակում է մեծ քիթ։ Թեև խմբի ներկայիս անվանումից պարզ է, որ այն առավելապես հայկական երաժշտություն է կատարում, դուդուկ բենդի երաժիշտներից միայն մեկն է հայ։ Վիտալի Պողոսյանի գործընկերներից երկուսը հրեա են, մեկը ռուս։ Դուդուկահարից, բաս գիտարահարից, դաշնակահարից ու թմբկահարից բաղկացած քառյակը Սանկտ Պետերբուրգի ամենակոլորիտային կոլեկտիվների
երաժիշտներից մեկն է։ Բացի դուդուկ բենդից, Վիտալին հանդես է գալիս նաև Ուշագնացությունն ու Մայրիկը տարօրինակ անունը կրող ֆոլք ռոք խմբի կազմում։ Այստեղ նա ստեղնաշարային գործիքներ է նվագում։ Խումբը հաջող փորձարկումներ է անում հայտնի ռոք կատարողների ստեղծագործությունների կատակային քավերներ մատուցելով։ Դրանցում օգտագործվում են ռուսական, հայկական ու ուզբեկական երաժշտության տարրերը։ Մեր հայրենակիցը նվագում է նաև Volkov Trio արտխմբի հետ, համագործակցում է ռուսաստանցի այդպիսի փոփ աստղերի հետ, ինչպիսիք են Լևոն Օգանեզովը, Մաքսիմ Լեոնիդովը, Դմիտրի Պիվցովը, Զարան։ Շանթ Digital TV ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ձեր խումբը սկզբում տարօրինակ անուն ուներ։ Շնոբել։ Ինչու Շնոբել։ Такое легкое отношение к себе. Սեփական անձի հանդեպ հումորով վերաբերվելը շատ կարևոր բան է։ Ինչպես եւ բոլոր հայերը, ես ունեմ մեծ ու շատ գեղեցիկ քիթ։ Քիթս այն է, ինչն ինձ տարբերում է ուրիշներից։ Մտածեցի, եթե ոմանք ձգտում են թաքցնել այն, ինչով իրենք տարբերվում են ուրիշներից, ուրեմն ես այդ առանձնահատկությունը կընդգծեմ։ Իմ մեծ քթի անունով կոչեցի խումբս։ Անունը նկատվում ու հիշվում էր։ Անվան շնորհիվ մենք սկսեցինք համերգների հրավերներ ստանալ, որտեղ ասես նվագել ենք։ Մեզ նույնիսկ սինագոգում հանդես գալու էին հրավիրում։ Բայց հետո, երբ արդեն բավականին հայտնի դարձանք, ընկերներս սկսեցին ասել, որ շատ անլուրջ անուն է, որ արժե խումբը վերանվանել։ Բեկումնային դարձավ հռչակավոր կինո ռոք խմբի թմկահար Գեորգի Գուրյանովի խորհուրդը։ Ես դուդուկով կինո խմբի հիթերից մեկն էի նվագում ու դրա շնորհիվ արժանացա նրա ուշադրությանը։ Գեորգին ինձ ասաց, որ մենք արդեն մեծացել ենք ու մեր խմբի անունը մեզ արդեն սազական չէ։ Նրա խորհրդով գտանք ամենապարզագույն անունը՝ Դուդուկ բենդ։ Դա առաջինն էր, ինչ մեր մտքին եկավ։ Կոլեկտիվի անունից անմիջապես պարզ է դառնում, թե ով ենք ու ինչով ենք զբաղվում։ Անունը նաև հուշում է, որ կոլեկտիվը հայկական է, թեև իրականում 4 երաժիշտներից միայն մեկն է հայ։ Да, я армянин один, у нас Այո, միայն ես եմ հայ, բայց մեր բոլոր տղաներն էլ հայկական երաժշտության մեծ սիրահարներ են։ Մեր բասիստ Վիկտոր Շեյինը հայկական երաժշտությունը երևի ինձնից լավ գիտի։ Հայերեն է փորձում խոսել։ Նույնը կարող եմ ասել թմկահար Ռոման Նիկոլաևի մասին։ Հայկական ռիթմերը խենթի պես սիրում է։ Ինչու են պետերբուրգցի այդ տղաները որոշել, որ հենց հայկական երաժշտություն պետք է կատարեն։ Почему они со мной рядом? Նրանք իմ կողքին են, քանի որ հայկական երաժշտությունը աներևակայելի հարուստ է ու հետաքրքիր։ Իսկ երբ հարուստ ու հետաքրքիր ավանդական երաժշտությունը համեմում ես ժամանակակից երանգներով, շատ յուրահատուկ մի բան է ստացվում։ Դա նոտաներով նվագել չէ, դա շատ ավելի հաճելի մի բան է։ Դա աննկարագրելի հաճույք է պարգևում։ Վիտալի, դուք ստեղծագործելուց բացի ստիպված եք նաև կոլեկտիվի մենեջմենթով զբաղվել։ Ձեզ հետ են բանակցում հյուրախաղերի, համերգների թեմաներով, դուք եք լուծում կազմակերպչական հարցերը, աշխատանքի եք ընդունում, աշխատանքից եք հեռացնում։ Я считаю, что Աշխատանքի ընդունելն ու գործից ազատելը ստեղծագործելու հետ ոչ մի կապ չունեցող գործ է։ Ես դա անել չեմ սիրում։ Ես ունեմ մի սկզբունք. երբ ինչ-որ մարդու հետ բաժանվում եմ,
Անում եմ այնպես, որ նա ինձնից սիրով հեռանա։ Ես սիրում եմ սիրել մարդկանց։ Քարոզում եմ սերը։ Շատ եմ նվագում զանազան բարեգործական համերգներում, նպատակ ունենալով օգնել կարիքավորներին։ Ուզում եմ մի բարեգործական հիմնադրամ ստեղծել, որը օգնելու է Պետերբուրգում ու Մարտակերտում ապրող հիվանդ երեխաներին։ Հիմա կազմակերպչական հարցերով եմ զբաղված։ Յուրաքանչյուր հայ պարտավոր է օգնել իր հայրենիքին։ Ես իմ կողմից դա անպայման անելու եմ։ Դուք ունեք սիրած բեմահարթակ, որում ավելի հաճույքով եք հանդես գալիս։ Нет, я проехал с гастролями. Ոչ, ես հյուրախաղերով շրջել եմ ողջ աշխարհը, անցնելով Նյու Յորքից մինչև Սախալին, ու ամենուր ինձ բեմում լավ եմ զգացել։ Նույն հաճույքով նաև փողոցում եմ նվագում։ Բազմիցս նվագել եմ փողոցներում ու հրապարակներում։ Մարդկանց դուր է գալիս, ինչու չուրախացնեմ նրանց։ Դուք զգում եք, որ օտարի առջև նվագելիս ինչ-որ հատուկ առաքելություն եք կատարում, քանի որ քարոզում եք հայկական մշակույթը։ Միսիю я чувствую. Как я Իսկապես, կարծում եմ, որ ունեմ այդ առաքելությունը կատարելու պարտականությունը։ Նվագում եմ ոչ միայն դուդուկ բենդի հետ։ Ինձ հաճախ իրենց համերգներին նվագակցելու են հրավիրում նաև ռուսական էստրադայի աստղերը։ Հաճույքով ընդունում եմ այդ հրավերները, բայց ի սկզբանե մի պայման եմ դնում։ Ինձ պետք է ներկայացնեն որպես հայ երաժիշտ, որը նվագելու է դուդուկ կոչվող հայկական ժողովրդական գործիքը։ Ես սովորեցնում եմ հանդիսատեսին, կրթում եմ նրան։ Դրանում է իմ առաքելությունը։ Ու բեմից հեռանալիս ինձ շատ լավ եմ զգում, քանի որ դահլիճում նստած 4000 հոգի հաճույք ստացավ հայկական երաժշտությունից։ Ինձ էլ հաճելի է, որ մարդիկ սկսում են սիրել մեր մշակույթը։ Սա է իմ նպատակը։ Վիտալի, գիտեմ, որ դուք նաև սիմֆոնիկ նվագախմբի հետ եք հանդես գալիս։ Да, у меня это постоянный проект. Այո, հաճախ եմ սիմֆոնիկ նվագախմբերի հետ հանդես գալիս։ Ռուսաստանում կա հայտնի մի դիրիժոր Իգոր Պանամարենկոն։ Նրա հետ միասին հետաքրքիր փորձեր ենք անում։ Ու ես միշտ խնդրում եմ, որ համերգի ժամանակ մի երկու հայկական ստեղծագործություն կատարեն։ Հաճախ դա լինում է Գաբրիել Երանյանի Կիլիկյան։ Դուդուկով ու սիմֆոնիկ նվագախմբով այն հրաշալի է հնչում։ Վիտալի, դուդուկը աշխարհում բավական մեծ տարածում է գտել վերջերս։ Շատերը գիտեն, որ այն հայկական է, բայց ոմանք փորձում են դա կասկածի տակ դնել։ Դուք նրանցից мեկն եք, ով կարողանում է աշխարհին ապացուցել, որ դուդուկը հայկական է, որ հայկական ծիրանափողն է իսկական դուդուկը, այլ ոչ թե բալաբանը։ Балабан это не там что-то другое. Это действительно так. Այո, կասկած չպետք է լինի, որ դուդուկը հայկական գործիք է։ Ինստրումենты. Աշխարհում դուդուկը լայն ճանաչում է գտել որպես հայկական երաժշտական գործիք։ 2005-ին հայկական դուդուկի երաժշտությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից դասվել էր համաշխարհային ոչ նյութական ժառանգության գլուխգործոցների շարքին։ Պատմագրությունը հաստատում է դուդուկի հայկական լինելու փաստը։ Ծիրանափողի մասին հիշատակում էր դեռ 5-րդ դարի հայ պատմիչ Մովսես Խորենացին։ Դուդուկը պատկերված է միջնադարյան հայկական ձեռագրերից շատերի վրա։ Այն վաղուց արդեն դարձել է հայկական ազգային ինքնության խորհրդանիշներից մեկը։ Հայաստանից բացի դուդուկին շատ նման գործիքներ ունեն նաև Կովկասի, Բալկանների, Մերձավոր Արևելքի ու նույնիսկ Արևելյան Ասիայի ժողովուրդներից շատերը։ Իրանում ու Ադրբեջանում այն բալաբան են անվանում, Վրաստանում դուդուկի, Թուրքիայում մեյ, Չինաստանում գուանյ, Ճապոնիայում հիթարիքի։ Օտարները իրենց գործիքները պատրաստում են ոչ թե ծիրանի, այլ թթի, սալորի, ընկույզի, ծառի փայտից։ Բայց ի տարբերություն ուրիշ նյութերից սարքած գործիքների, հայկական ծիրանափողը հնչում է մեղմ ու նմանվում է մարդկային ձայնի։ Ռուսաստանում դուդուկը ճանաչում են ու սիրում։ Ռուսաստանի մեծ հանրագիտարանում այն ներկայացված է որպես հայկական գործիք։ 2004 թվականից Մոսկվայի Կրեմլի մեծ համերգադահլիճում 4000 հանդիսատեսի մասնակցությամբ ամեն տարի անց է կացվում դուդուկի միջազգային փառատոնը։ 2006-ին Մոսկվայի կենտրոնում տեղադրվել էր դուդուկահարի արձանը։ 10 տարի անց Երևանում բացվեց դուդուկահարներին նվիրված հայտնի արձանը։
Այն պատկերում է տարբեր սերունդներ ներկայացնող 3 վարպետներին՝ Վաչե Հովսեփյանին, Լևոն Մադոյանին ու Ջիվան Գասպարյանին։ Վիտալի, դուք նաև ոչ ավանդական բացառիկ դուդուկներ ունեք։ Դուդուկը կենթանի գործիք է, քանի որ շարունակում է կատարելագործվել։ Ահա սա օրինակ ավանդական դուդուկի հիման վրա ստեղծված փականներով օժտված գործիք է։ Այն ստեղծել է հիանալի վարպետ Գյորգի Մինասովը։ Այս դուդուկը նույն հնչեղությունը ունի, բայց կարողանում է ավելի շատ նոտաներ հնչյունավորել։ Լսեք, թե ինչպես է այն հնչում։ Ահա այսպիսի նորամուծություն դուդուկաշինության գործում։ Այս դուդուկը իսկապես տարբերվում է։ Այն նաև ավելի ծանր է։ Այո, նկատվում է։ Տեսնում եմ, էլի ունեք ոչ ավանդական դուդուկներ։ Да, это Այս դեպքում արդեն ես ինքս եմ նորամուծություններ արել։ Այսպես ասած, խաչասերել եմ մեքսիկական ֆլեյտան ու իռլանդական փողային մի գործիք։ Իսկ հայկական դուդուկի հետ ընդհանրությունը անցքերի ձևն է, որը մեր ծիրանափողի մոտ յուրահատուկ է։ Տարօրինակ ձայն ունի այս գործիքը։ вот всякие глиссанда. Ձեզ հետ կիթառել եք բերել։ Ինչ ոճի երաժշտություն եք դրանով կատարում։ Вы знаете, я после Վերջերս համերգներին հաճախ արցախյան մի երգ եմ նվագում։ Այն Ղարաբաղի բարբարով է։ Գիտարը բերել եմ, որ ձեզ համար էլ այն նվագեմ։ Իրիկնակը դուսա եկավ Տանս մեջին լուսա եկավ Սորմին küçür varane Տանս մեջին լուսա եկավ Հովարահով apun balan küçül hov Hovarahov Բրավո։ Հրաշալի երգ է։ Այն երբեք չէի լսել։ Да, это Карабахская Երգը կոչվում է Ղարաբաղի հորովել։ Карабахский хоровел. Որ երկրներում եք համերգներ ունեցել խմբով։ Ну, я был во Շատ երկրներում, Ամերիկայում, Եվրոպայում, Մերձավոր Արևելքում, Նյու Յորքում, Փարիզում, Թել Ավիվում մեզ նույն բուրըն ծափահարություններով են ընդունում։ Արտերկրում ձեր համերգներին գալիս են նաև մարդիկ, որոնք Հայաստանը քարտեզի վրա դժվարությամբ կգտնեն։ Ինչ է իրենց ստիպում հայկական երաժշտության համերգի գալ։ Ну, как сказать, вы же Ամերիկայում էլ, Եվրոպայում էլ ռուսալեզուների մի մեծ զանգված կա։ Հիմնականում նրանք են գալիս մեր համերգներին։ Ռուսներ են, հրեաներ, հանդիսատեսի մոտ 20%-ն էլ հայեր են լինում։ Վիտալի, դուք թվարկում էիք երկրները, որոնցում եղել եք հյուրախաղերով։ Զարմանալի է, որ այդ ցանկում չկար ոչ Արցախը, ոչ Հայաստանը։ Вы знаете, ну, наверное, всему свое время. Ամեն ինչ իր ժամանակն ունի։ Հասունանալ է պետք հայրենիքում համերգ տալու համար, չէ որ դա շարքային համերգ չի լինելու։ Ես հիմա պատրաստվում եմ Արցախում համերգներ տալուն, ու առաջինը իհարկե լինելու է իմ ծննդավայր Մարտակերտում։ Իհարկե լինելու է անվճար հանդիսատեսի համար, բայց ես չեմ սահմանափակվելու միայն նվագելով։ Հիմա փնտրում եմ հովանավորների, որոնք կօգնեն ինձ երաժշտական գործիքներ գնել Արցախի շնորհալի երեխաների համար։ Ես հետս կտանեմ այդ գործիքները ու հովանավորների անունից կնվիրեմ դրանք երաժշտական դպրոցների սաներին։ Արցախում այնքան տաղանդավոր երեխաներ կան, նրանց օգնել է պետք։ Նրանք են մեր մշակույթի վաղվա օրը։ Հրաշալի գաղափար է։ Վիտալի, դուք իսկապես շատ արդյունավետ եք քարոզում մեր արվեստը։ Ու հաճելի է նաև, որ հայրենիքի հետ կապը չեք խզում։ Նոր հաջողություններ եմ ձեզ մաղթում։ Спасибо большое.
Виталий, у меня есть такой традиционный подарок для всех. Վիտալի, մեր այս հաղորդաշարի բոլոր հյուրերին ավանդական նվեր եմ մատուցում։ Հատուկ աշխարհի հայերը հաղորդաշարի հերոսների համար Մադատով ընկերությունը 15 տարվա կոնյակ է շշալցել։ Նշեմ, որ արցախյան կոնյակ է։ Այն այդպես է կոչվում է աշխարհի հայերը։ Այսպիսի ընդամենը 100 շիշ կա։ Այս մեկը 56-րդն է։